Սա նույնիսկ ընտանիքի կազմաքանդման պատճառ կարող է հանդիսանալ։ Կնոջը դժվար է գնալ իրեն տարբեր պարտներներ գտնել, համենայն դեպս։ Ընտանիքում սկսվում է պրոբլեմներ։ Նյարդացած վիճակը կանդրադառնա նաև իր աշխատավայրում, փողոցում, տրանսպորտում։ Գանգատը, որ իմ խնդիրը ոչ ոք չի հասկանում։ Ցավը չի անցնում։ Միշտ հրաշքի են սպասում։ Վայ էս հրաշք դեղը, վայ էս հրաշք մասնագետը, վերջի տարին վայ էս հրաշք սարքը։ Ազգաբնակչության մեծ մասը վարում է նստակյաց կենսակերպ, օրվա ընթացքում գրեթե 10-12 ժամ նստած մնալով աշխատավայրում։ Վերջի մեկ տարվա մեջ դիմածների քանակը, բժիշկների դիմածների, ավելի շատ էր, քան վերջի 20 տարում։ Եթե դիմացի աղջիկը շատ ցանկալի է եւ դրանից իր հետ շփվելիս կաթոցներ եմ ունենում, դա նորմալ է, թե ոչ։ Քրոնիկական անքնությունը կարող է բերել տղամարդու մոտ տեստոստերոնի նվազման 15-ից 20%-ով։ Գիշերային զրույցներ։ Ամեն ուրբաթ